Անցած 1 տարվա ընթացքում ադրբեջանական զինուժը գրավել է Հայաստանի մոտ 127 քառակուսի կիլոմետր տարածք։ Այդ մասին Սանկտ Պետերբուրգում ՀԱՊ կանդամ պետությունների խորհրդարանների օրերս տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ հայտարարել էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյանը։ Լրագրողները ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի անդամ Գագիկ Մելքոնյանից հետաքրքրվեցին, ինչ 127 քառակուսի կիլոմետր տարածքի մասին է խոսքը, երբ վարչապետ Փաշինյանը նման թիվ չի հայտարարել։ Եղել է 40 կիլոմետր նախկինում, իսկ հիմա էլ արդեն այդքան ավելացել է, մոտ 60 քառակուսի կիլոմետրի չափով արդեն ավելացել է։ Այսինքն երբ է ջերմուկի դեպքերից վերջի սեպտեմբերի 13-ի դեպքերից հետո ավելացել է։ Վարչապետը 10 քառակուսի կիլոմետր, ասում եմ այդքան ավելացել է։ Դուք հարց եք տալիս, ասում եք Խաչատրյան Արմենն ասեց, ես էլ պատասխանում եմ, որ 13-ից հետո ավելացել է այդքան տարածք։ Այսինքն 127 կիլոմետր ամբողջ 1 տարվա ընթացքում էր պարոն Խաչատրյանը ասել, ճիշտ է։ Ամբողջ, ոչ թե 1 տարվա, մայիսից մինչև նախանցած տարվա մայիսից մինչև այսօր։ Շրջանառվող այն տեղեկությունները, թե սեպտեմբերի 13-ին ռազմական գործողությունների արդյունքում թշնամու վերահսկողության տակ է անցել հայկական 50 դիրք, իրականությանը չեն համապատասխանում, վստահեցրեց Մելքոնյանը, թեպետ նաև չհերքեց, որ սեպտեմբերի 13-ի իրադարձություններից հետո հայկական կողմից դիրքային կորուստներ եղել են, որի հետևանքով այժմ նոր առաջնագիծ է ձևավորվել։ Ենակետերը իրենք գրավել են, ասվել է, դիրքը չգիտեմ քանի դիրքը, 50 դիրք, ճիշտ է, ամեն մեկը մի բան ասում է, 50 դիրք նշանակում է ամբողջ արևելյան սահմանը վերցրել են։ Դե ձեզանց են քարծում։ Դե չէ, ես չգիտեմ, ես չեմ հաշվել դիրքերը։ Որպես պաշտպանության հանձնաժողովի անդամ, այո, ես 7 օր առաջ եղել եմ արևելյան սահմանում և տեսել եմ, որ մեր արդեն դիրքերը ներկայումս որտեղ որ կանգնած են, արդեն ինժեներական աշխատանքներ կատարված են և մեր զորքը գտնվում է նոր դիրքերում։ Այսքան այդ գրավածներից իրենք վերցրել են, հիմա նոր դիրքեր են։ Այո, մենք բանը առաջնագիծը փոխվել է։ Այսինքն սկսել են նոր առաջնագիծ։ Այո, նոր առաջնագիծ ենք ձևավորել, ինժեներական աշխատանքները համարի արդեն ավարտվում են։ Այսինքն նահանջ է եղել նախկին դիրքերին։ Նահանջ չի եղել, իրենք գրավել են տարածքը, արձակվել են մեր տարածքների վրա, գրավել են։ Այդքան զոհ ենք տվե, գրավել է, ոչ, չենք նահանջ, մենք միջև վերջ գրվել ենք այդեղ, մենք որ այդքան զոհ ենք տվե, կանգնել ենք միջև վերջ գրվել ենք, դիրքային կորուստներ են եղել, բան առաջնագիծը փոխվել է։ Անդրադառնալով նաև առաջիկայում Նիկոլ Փաշինյան Իլհամ Ալիև հնարավոր հանդիպմանը, ապա Գագիկ Մելքոնյանը նկատեց, հանդիպման վերաբերյալ վերջնական պայմանավորվածություն դեռևս չկա, սակայն դրա կայանալու դեպքում էլ ինքը դրական սպասելիքներ չունի, իսկ թե ինչու պարզաբանեց։ Որովհետև Ալիևի վերջի խոսքերը, որ դու լսեիք, լսեցիք, չէ՞, որ ասեց, եթե չլնի, ես ուժիշ ձևով կվերցնեմ միջանցքի խնդիրն։ Դա արդեն ոտնգել էր այնտեղ, իրան լավ էր զգում։ Երբ որ գալիս է Բրյուսել, արդեն ինքը ուրիշ ձևա խոսում, մոտեցումները ուրիշ են, Ռուսաստանում ուրիշ է, ոնց որ իր հայրենիքում գտնվի ինքը, այդ կարգի ազգում իրար այնտեղ, ոնց որ ձուկը չրում։ Իսկ երբ որ գնում է Բրյուսել, արդեն գլուխը կախած, այսենց նստած մտածում ինչ որ բանի մասին։ Դուք կարծում եք, որ Ռուսաստանը կողնապահություն է անում Հայաստանի Ադրբեջանի միջև։ Իհարկե, դու չեք զգացել։ Հոգուտ Ադրբեջանը։ Չէ, դու չեք զգացել դա։ Ես ձեզ եմ հարցնում։ Ես ասի, դու չեք զգացել։ Ինչ վերաբերում է այժմ սահմանին տիրող վիճակին և ռազմական լայնածավալ գործողությունների վերսկսման հավանականությանը, ապա Մելքոնյանը տեղեկացրեց. Սահմանին այժմ տիրում է հարաբերական անդոր, սակայն ցանկացած պահի բոլորս պետք է պատրաստ լինենք յուրաքանչյուր իրադարձության, քանզի գործ ունենք բարձր մակարդակով ձեռք բերված պայմանավորվածությունները պարբերաբար խախտող և սադրանքների դիմող թշնամու հետ։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։